նույն պատճառը չափը տվեց, ինչ որ բանջարներ դատախազը ոնց է դիմադրում ես սա համարում եմ սովորական երևույթ, որովհետև մեր դատարանները հատկապես խոսքը գնում է քաղաքական կոնտեքստում այսօր գործերին, ոչ թե արդարադատություն են իրականացնում, այլ արդարադատության իմիտացիա եւ դատական ակտը փաստացի ոչ թե խորհրդակցական սենյակում է կայացվում, այլ վերևներում, իսկ դատարանները ուղղակիորեն իշխանության ցանկությունը վերենացում դատական ակտ, ինչը տվյալ դեպքում տեղի ունեցավ։ Այդ տեսեք, սկզբից այսպիսի բան մտցվեց, որ ով որ ընդունում է իր մեղքը, պայմանական ազատ է արձակվում։ Փաստորեն ձեր պաշտպանյալները ևս ընդունեցին իրենց մեղքը, ձեր պաշտպանյալը եւ գործովածող մյուս պաշտպանյալը ընդունեցին իրենց մեղքը եւ փաստորեն չգործեց այդ փաստը։ Ուրեմն, այսպես ասեմ, նախին խորին համոզմամբ եւ ոչ միայն իմ, այլ բազմաթիվ իրավաբանների, այն ինչը որ վերագրված է մեր պաշտպանյալներին, հանցագործում չի համարում իրավունքի տեսության համաձայն։ Բացի այդ, բազմաթիվ այլ խախտումներ կան, եւ այս պարագայում ես ավելի քան համոզված եմ, որ իշխանությունը հատուկ սկզնական շրջանում այսպիսի դուրեր տարածեց, որ ովոր արագացված կարգի վերաբերյալ, կիրառման վերաբերյալ միջնորդություն հարուցիք ստանա պայմանական, եւ առաջինի երկու այդպիսի գործերով տեղի ունեցավ, եւ դրա նպատակը այն էր, որ բոլոր անցնողները նույնպես միջնորդեն արագացված կարգ կիրառվի, հույս ունենալով, որ պայմանական կստանան։ Փաստորեն հայտնվեցին կոտրված դաշտակի առջև, իշխանությունը նաեւպես հարցով խաղաց։ Իսկ արագացված կարգ կիրառելու ամբողջ իրական իմաստը նա էր, որ դատարկենության ընթացքում չպարզվեն այն հանգամանքները, որոնք որ անհերքելիորեն նախ առաջինը ցույց են տալի, որ մեր պաշտպանյալի գործողությունները հանցակազմ չկա, որպեսզի հնարավորություն չլինի դատարկենության ընթացքում ցույց տալու եւ ապացուցելու, որ ոստիկանության գործողությունները չեն եղել օրենքին համապատասխան, օրենքի տարի համապատասխան եւ համաչափ, եւ որպեսզի հետագայում ըստ իշխանության ընկալման նաեւ այս արդի գանգատներ չգնան եվրոպական դատարան եւ Հայաստանի Հանրապետությունը ինչ որ ժամանակ չկանգնի դիտերի առջեւ։ Բայց այս դեպքում կարող է գնալ եվրոպական դատարան։ Ես կարծում եմ, այո, որովհետեւ ստեղ իրավունքի կոպիտ խախտման մասին է խոսքը գնում, եւ անկախ նրանից մեր պաշտպանյալները իրենց մեղավոր ճանաչեցին թե չեն, որում այն որ Սոսոն Մարգարյանը ստիպված իրան մեղավոր ճանաչեց, դատական միստին ներկա գտնվողներից յուրաքանչյուրի համար պարզեցել պարզ էր, որ այդ մեղավոր ճանաչելը բացառապես պայմանավորված էր պայմանականորեն պատիժ չկիրառելու դատավճիռի ակնկալիքով, եւ այս առումով ոչ մի սահմանափակում ես չեմ տեսնում այս հիմքերով բողոքարկելու առումով։ Ես մի հատ պաշտպանյալիս հետ խորհրդակցեմ, որ պարզ կլինի ինքնուրույն։